Բարձր սարգելի դիտողներ, ներկաներ, Մեդիա Կենտրոնը այսօր Գյումրիի ժողովրդների աշխարհակումքում կազմակերպել է քննարկում Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական խնդիրների հաղթահարման հանրապետությունը Թավշյա հեղափոխությունից հետո ինչ ռազմավարություն են որտեղել նոր իշխանությունները թեմայով։ Այսօրվա մեր բանախոսներն են, հա, ես սխառ ներկայացնեմ Շիրակի Շիրակի մարզի դիտողական Վարդան Գրիգորյան, Գյումրի քաղաքապետարանի վերցան բաժնի հետ Հայկ Սուլթանյան, Սախարովի անվան մարտիրանների պաշտպանության գրասենյակի Շիրակի մարզային կառույցի ղեկավար Սերյան Մարտիրոսյան, քաղաքագետ Կարին Համբալյան, ազգագրագետ Արտաշես Բոյաջյան, Շիրակի պետական համալսարանի դաստախոս Արթուր Համբարձումյան և անկախ լրագրող Համլետ Մոսինյան։ Բարձր շնորհակալություն ունենք ասելու համար, մոտավորապես մի քանի ամիս առաջ, եթե չեմ սխալվում, 4-5 ամիս առաջ մենք այստեղ նույն թեմայով քննարկում էինք կազմակերպել, իհարկե Թավշյա հեղափոխությունը չկար և այն ժամանակ քննարկում էինք, թե ինչպես, ինչ քայլեր են անհրաժեշտ, ինչպիսի ռազմավարություն է անհրաժեշտ Հայաստանի ամենաաղքատ մարզը սոցիալ-տնտեսական այս փոսից դուրս բերելու համար։ Այն ժամանակ հիմնական շեշտադրումը կատարվում էր ոչ արդյունավետ կառավարման վրա և կոռուպցիոն ռիսկների վրա։ Նաև այստեղ Պարսելյան Լևոնն էր, ով նշեց համայնքների ոչ համաչափ զարգացման խնդիրը, այսինքն հիմնական մասը ուղղորդվում է Երևան, մարզերը ստանում են անհամեմատ քիչ։ Երևի սկսենք պարոն փոխմարզպետից, պարոն Գրիգորյան, այն ժամանակ մարզպետարանի ներկայացուցիչը նշեց, որ գոյություն ունի մարզի զարգացման ծրագիր 17-22, եթե չեմ սխալվում, և դրանով առաջնորդվում են և դա բերելու էր մարզի սոցիալ-տնտեսական զարգացմանը, և վերջում մենք հրաժեշտ էինք տալու աղքատությանը։ Դուք նոր իշխանություն եք, առաջնորդվում եք այդ նույն ծրագրով, եթե ոչ, ապա ինչպիսի կոռեկցիաներ եք անելու այդ ծրագրի մեջ։ Ծրագրերն էին ամենալավը և ծանգանում էին հրաժեշտ տալ մեր բոլոր դժվարություններին, մեր բոլոր սոցիալական խնդիրներին, բայց ըստ էության ստացվեց այնպես, որ մենք հրաժեշտ տվեցինք հենց իրենց։ Այն ժամանակ ծրագրերը մշակում էին ըստ էության հաշվի առնելով սեփական կոռուպցիոն շահերը։ Հիմա մենք բնականաբար չենք կարողանում, չենք կարող այդևս այդպես շարունակել։ Թավշյա հեղափոխությունը մեզ բոլորիս ցույց տվեց, որ ժողովուրդը այլևս համաձայն չի նման իրավիճակի հետ։ Ամբողջ ժողովուրդը մեզ մարդու պես պետք է ասես, որ ոչ, այլևս այդպես չի կարող։ Հիմա մենք գտնվում ենք այն փուլում, որ փորձում ենք վերակնահատել մեր բոլոր խնդիրները։ Որոշակի աշխատանքներ ստեղծելության արդեն տարվել է։ Դե հաշվի առնելով մեր ասեք սոցիալ-տնտեսական ինչպիսի խնդիրներ են առաջեր լուծել, որպեսզի Շիրակի մարզի բնակիչը զգա, որ ինչ-որ բան է փոխվել։ Նախ և առաջ դա ամենահավատալին ընդառաջ կանգառականի հարցերն են, դա աշխատանքի զբաղվածության հարցերն են։ Այսինքն մարդը չունենալով սեփական եկամուտներ, նորմալ եկամուտներ, աշխատանք, ստիպված լինելով գնալ արտագնա աշխատանքի, հույսը դնելով օգնության վրա, աջակցության վրա, ապրել օգնությունից օգնություն, այդ մարդը բնականաբար ինչ խնդիրները չի կարողանում կյանքում լուծել։ Եվ այդ խնդիրները իհարկե մեկ օրում լուծել հնարավոր չէ, դրա համար անհրաժեշտ են գործարաններ, բայց առավել կարևոր խնդիրներից է բնակարանների խնդիրը, անդերվանների համալուվենք բնակարանները։ Նախկին իշխանությունների ժամանակ որտեղել էր մի քաղաքականություն, երբ իշխանությունները հայտարարեցին, որ չէ, մենք ձեր ենք այդ խնդիրը և այլևս մենք առավել չեն շարող ճանաչեցին մի մասին էլ ոչ։ Ըստ էության
կատարելով իրենց պարտավորությունները, ասենք դեր չէ, մենք համատեղամներ չունենք, մեշտատիները դուզված։ Հիմա ակնկալի ունենա այդ նույն ապշոն անդրադառնալները։ Այո։ Ըստ ինձյան, մենք Շիրակի մարզում այս պահին 4000-ից ավել անդրադառնալ ընդամենը ունենք։ Եվ շուրջ 3700 մի քիչ ավելը Գյումրիում է 2445։ Դրանք տնագներ շա, այդքան կա, բայց տնագարանային խնդիրներ ունեցողները մի փոքր ավելի են։ 2008 թվականի ցուցանում շատերը չեն հաշվարկվել։ Ոմանք բացակայել են համաձայն ինստանտ վերջին ժամերին։ Մինչև 2011 թվականը ոմանք չեն կարողացել ներգրավել համապատասխան հաստատություններ։ Եվ դուրս են գնաց։ Հիմա վերահաշվում են գնալու, հա՞։ Վերահաշվում ըստ էության գնացել է։ Եվ հիմա նշագրում է քաղաքականություն, թե ինչ հեշտականությամբ, ինչ չափերով, ինչ ծավալներով եւ երբ այդ մարդկանց բնակարաններ տրամադրել, օգնել, ինչ որ լուծում տալ այդ մարդկանց ֆինանսական շնորհակալություն։ Պարոն Սուլթանյան, Գյումրու զարգացման հնդամյա պլանը ռազմավարություն ծրագիր, հա։ Հենց համահերիկներից մեկն է դուք եք, հա։ նաձ այս դրկրության բաժնվել են, բայց այդ ռազմավարության հիմնակներից է։ Գյումրին համարում են մարզի շոկեքարշերից, շոկեքարշը։ Գյումրու զարգացումը մեծապես պայմանավորվում է մարզի զարգացումը։ Այդ Գյումրու զարգացման առումով ինչպիսի նպատակային խնդիրներ կան, որ առաջնայինը պետք է լուծվեն եւ ինչ ակնկալիքներ ունեք նոր իշխանություններից, որը չի կարող ունենալ հին իշխանությունը։ Thank you.
որպես մի հաշտանի արդեն ուծել, բայց մեր ունենք 3 տնակային մանկապարտեզ դեր, որոնց իսկունքես թե խոշորանում կարիկա։ Դեր տնակային մանկապարտեզ դեր նում է տնակային մանկապարտեզ դեր, որոնց համար պետք է համագիտ բյուջեի միջոցներով ծուլել, ես ձեզ ասել, որ մենք հիմնարարության համար իմ մանկապարտեզ դեր, որ նորի կառուցում ենք Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի դերակատարի մանկապարտեզ, դա արժի մոտ 155 միլիոն դրամ, այսինքն յուրաքանչյուրի համար այդ կարգի գումար է պետք կառուցվածից մինչև 2 միլիոն դրամի, որը ներդրողային քաղաքապետարանի բյուջեի չկարող է այդ ծրագրերը ընդունել ֆոնդերի ներսում։ Այդտեղ ունենք մարզադպրոցներ, 15 մարզադպրոցներ, որոնցից պարտելած է նույնքի գործում է տարածք չունեն, հարցակալությունը պարունակում է գործում։ Մասնավոր մարզադպրոցներ, այսինքն համայնքային ֆինանսավորումը կարող է դառնալ մարզադպրոց։ Այո, մեր մարզադպրոցները 15 մարզադպրոցներ, որոնցից 5-ը չունի շինարարական և հարցակալություն պայմաններով։ Այսինքն մեր մարզադպրոցների շինքերի լուծման խնդիրն է։ Առաջնայեր դիտեք ինչներ, ունի 2-6 բնակության է, նոր ճիշկարս պրեցի, ունենք ինչ հարցավորացում, ինչ տանամատն է Երևան, այսեք, ու կրնարգում է լիլավեստեր նախարդությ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 ու ծեծեվավորվում, որը կարողված է գործազրկության հետ ժողովրդական անհամամասությունների խորացման, միգրացիայի ակտիվացման հետ կարողված է բազմաթիվ այլ խնդիրների։ Պարզապես այստեղ ուրեմն յոք շատ կարևոր է տարածքային առաջարկ զարգացում կարողել, որպեսզի կարողանանք այն ներշնված խնդիրները լուծել։ Ուրեմն տեսեք, եթե ընդդուցան որոշակի օրենսդրական քայլեր արվել է, բայց հեյադան արդյունքը իրոք զգալի չէ, ասենք 2011 թվականին ուրեմն կառավարության կողմից ընդունվեց Հայաստանի տարածքների համաչափ զարգացման ռազմավարությունը, հայերի կարգը, և 2016 թվականին ընդունվեց 16-25 թվականների Հայաստանի տարածքների զարգացման ռազմավարությունը, որտեղ այնտեղ որոշ այնտեղ եթե ուսումնասիրեք, կա նաև տարածքային զարգացման համադիշ ինդեքս, որը ոչ թե չի կործանվում, այդ որը վերցվել էր ՄԱԿ-ի զարգացման ծրագրից, պիտի դեք ամեն տարի ՄԱԿ-ը զեկույց է ներգրավում, ՄԱԿ-ի ՄԱԿ-ի զարգացման զեկույցը, որտեղ գնահատվում է զարգացման մարդկային համանիշը ինդեքսը։ Այստեղ ուրեմն եթե մենք իրոք ունենանք յուրաքանչյուր տարածքի համար նույն մոդելով համանիշ կա, ինդեքս սահմանված, որի մոդելը կա, և մեր ծրագրերում մեջ է կա, և ըստ տարածքների անհրաժեշտության, ես գիտեմ, որ եթե որի որ զարգացման համանիշ ասել ցածր է, տարածքները առանձնացնեն, և ոչ թե սուբսիդիաներ, տրամադրեր, ասենք, ըստ, չգիտեմ, հայեցողության, այլ կոնկրետ թվային արժեքներով այդ համալիշների, ինչպես նաև պլայերի է համաֆինանսավորման մասին օրենքում, այդ դոտացիաները, որ հատկացվում են, այդտեղ նաև այդ համալիշներ, ինչ-որ բանաձևի մեջ մտցնել, որպեսզի որտեղ որ իրոք շատ կարիք կա, այդ դոտացիաները ավելի կնեն, այսինքն կա մոդել է, գործիք է, որով կարող ենք և այս բացերը մենք լրացնել, այսինքն Գյումրին կա շատ խնդիրներ, որը պետական աջակցություն կա։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, հա, դա անցած անգամ ես նշեցի, հիմնական խոչընդոտները դա կոռուպցիան ոչ արդյունավետ կառավարում, պատասխանատու կարծեմ պարոն Համբարձումյան էր, հա, շրջադրում հենց այդ կոռուպցիայի վրա, հետո քննքերի արձագանքելն է, չկան, վերացել են դա ամեն ինչ, այ հակառակում, որ այլևս չկա, ի՞նչն է խանգարում մարզին առաջ գնալը։ Նախ դուք շատ ավելի լավատես եք, քան ես։ Ես պաշտոնական հայտարարություններ եմ ցիտում, հա՞։ Մեր ամբողջը սկսվել է, և յուրաքանչյուր հատված, որտեղ բացառություններ արվում, երևում է, թե ինչի հետ մենք գործ ունենք,
հրկերներ ծավալները լրաց շահանակ և ճանքեր և սկզբունքայնություն են պահանջում, մինչև էր կնալովամար գործընթացը սկսվել է, դա էն է ինչ բոլորը սուզում ենք, ամենայն դեպս բոլոր նրանք, ովքեր իսկապես Հայաստանի անվտանգ և զարգացած բարձր կենսամակարգով տեսակն են ուզում և ոչ թե իրենց սեփական անձինքան ընտանիքին, բայց այդ ամբողջ ընթացքի մեջ ինձ չի բավարարում այդ կառավարման արդյունավետությունը նաև այս փուլում։ Ինձ օրինակ նույնիսկ պեսա ինձ համար ընդունելի չէ պարոն Կոխմազդետի ասածը, թե ծրագիրը ոչ մի բանի պետք չէ, պետք չէ դրանք օգտագործել։ Ես դեմ եմ բոլոր տեսակի ծրագրերը, այսպես այդ նոր եկածը, որ տաշտիչերի հետ, երեխայիների հետ շփվում, ուզում եմ դեռ ինչ-որ ռացիոնալ շատ լավ բաներ կան, կամ այն բանի մարկեսի սկզբունքով, որ դիկտատորի մասին եթե ուզում ես գրել, դի ինչ-որ որ վեր կա դիկտատորի մասին գրված Լատինական Ամերիկա, դիկտատաս բոլորը, որ չէ կերպարի լավ պատկերացնես, նույնիսկ անարժան ծրագրերը հարկավոր է կարդալ և ուներ տեսնել ինչ կա կամ ինչ կարող ես ես ուշել։ Ես գիտեմ, որ մեր այդ ծրագրերի կյանքից կտրված լինելու պատճառներից մեկը հենց սրա բացակայությունն է, որ այն կառույցները, որոնք դրա պատասխանատուն են, լայն քննարկում չեն բացում այդ թեմայով և ասենք թե չեն լսում են նոր, հետաքրքիր, անսպասելի, այլընտրանքային առաջարկներ, որոնք կարող են լինել։ 2000 թվականին եղել է բացի Հայաստան 2020-ից եղել է նաև Գյումրի 2020 միակը, երբ որ ասենք թե կանխատեսումներ արդեն են և որի աշխատանքի թիվ մեկ սկզբունքը դա նախ և առաջ SWOT անակերպություն կատարելն է, ուժեղ թույլ են, ինչը հիմի նոր վերջապես մտցրվել է համայնքների զարգացման այդ ծրագրերի մեջ, ուժեղ պարտադիր պահադրիչ, այն ժամանակ է, Գյումրու ուժեղ կողմերը որոնք են, թույլերը որոնք են, արտաքին հնարավորությունները որոնք են և որոնք են կտանքները, որոնք կարող են, ռիսկերը, որոնք կարող են դոյանալ։ Եվ ասենք թե, բան, ես շատ կուզենայի, որ քաղաքը մերն է նախաձեռնության ծրագիրն է, որը մինչև մի ես ոչ հայոց ասեցին, կարծում եմ իր արդիականությունը բաց արձակապես չի կորցրել, մասնավորապես նույնիսկ են տարբեր ռազմավարությունները, որոնք առաջարկվում են անօթևանության համար իմեր կիրառելի են, ավելին ասեմ, նույնիսկ կիրառվում են մասնավորապես սոցիալական բնակարանի հատվածը։ Երբ աշխատանքը իսկապես դառնա այսպիսին և չլինի անշրջելի, այդ ձեր ասած լավ արդյունքները կարելի էր ստանալ, թե չէ մենք պարզապես գործընթացի սկզբում ենք։ Այդ գործընթացը եղել է ինչ-որ մի հատ կոնկրետ տեղ, այդ գործընթացին մասնակցել են բոլորը, ինչպես ազմիցս նշվում է, հա, ասենք, Վահանգուբից մինչև Նոյեմբերյան և Մերլիից մինչև Աշոց կամ մյուստեղերը, բայց որպեսիտ այսկապես ապակերտում անցված լինի, որպեսիտ այսկապես ծանցային լինի, նույն սկզբունքով դի աշխատեն նաև տեղերում տեղական կառույցները, որոնք հարգոր այդպես չեն աշխատում։ Շնորհակալություն, խնդրեի հարասկողմի արձագանքը այս թեմայի հետ կապված, այսպես ա Բոյաջյան, համբարձումեմ, այնվեր համբարյան։ Բազմատիվ հոտված դեմն է, կա պարան Բոյաջյան, կապված ժողովրդագրական վիճակ, նա ժողովրդագրական վիճակի բավականին բարձ տենվեստերի մասին, այսինքն լուսադրող չեն, մարդիկ արդակաղթում են ծներություն, իրավիճակ ինչպիսին այս ժողովրդագրական առումով և ներկայացնել, թե ինչ հնարավոր լուծումներ կան այդտեղ։ Շնորհակալություն հարցին համար, լավ ես ուզում եմ ասել, որ դարանպես հասարակական կյանքը ունի ողորտային կառավարված, սոցիալ-տնտեսական, քաղաքական, հոգևոր մշակութային հետ առնելով։ Եվ եթե ձեր երեք ողորտները նորմալ չեն աշխատում, բնականաբար թե ուզնայի ողորտը նորմալ չկործեց, իր բացական ազդեցությունն է ունենում մյուս ողորտների վրա, այսինքն
անցած այդ համակարգի մեջ։ Եվ վերջի 30 տարվա մեջ նրանցախ Հայաստանի Հանրապետության զարգացման ընթացքում ցույց տվեց, որ մենք ոչ թե պետություն ենք կառուցել, այլ պետություն չեն կառուցել, քանդել են կերածներ։ Դիմանորը նոր առաջին քայլերը նարում է ուղղությամբ և կապված Շիրակի մարզի հետ ժողովրդագրական առումով, որը նույնպես հնդրության զարգացման կարևորագույն փաստաթուղթիչ մասերից մեկն է։ Այսօր հասել եք այն ելակետին, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ նաև մեր մարզի աշխատողական արդյունաբերության ցուցանիշը շատ ցածրել։ Գյուղատնտեսության էքսպենսիվ է, կարելի ասել, թե հետ չունենք արդյունաբերություն, բնակչության աշխատողական խաղը հիմնականում զբաղված է պետական բյուջետային ձեռնարկություններում և արևտրի սննդի հասարակական սննդի ոլորտում։ Իհարկե դրանով տնտեսություն զարգացնել հնարավոր չի։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր մարզի, մեր քաղաքի զարգացման գլխավոր խնդիրը դա անհատականությունը չէ։ Անհատականությունը դա ժողովրդական ինքնիշխանության հարց է։ Զարգացման գլխավոր խնդիրը այս ուղղությամբ կադրային նորմա հասնելու ստեղծումն է, սկսած մանկապարտեզից, դպրոցից, կրտեր, այնպիսի մարդ, այնպիսի անձնավորություն, որը կարողանա մասնագիտական բարձր Եվ որտեղ աշխատին։ Աշխատելը եթե աշխատանքի որակյալ աշխատուժ է և աշխատանքի ակտրովականությունը բարձր է, ներդրողը ինքը կգա և կներդրի։ Նաև մարզը հանրապետությունում ներդրումների պակաս է տալիս է նրանից, որ մենք որակյալ աշխատուժ չունենք, որակյալ աշխատուժի հիմնական մասը կգտնվել ներսում։ Պրոբլեմը հայտնեց, պրոբլեմը կարանգնեց դրան։ Իհարկե, այստեղ իր ազդեցություն ունեցել է նաև կոռուպցիան, չի կարելի բացառել։ Ժողովրդագրական առումով կուտուցում եմ բերել մի երկու լայն տվյալներ, որ արդեն ընդհանուր պատկերը տեսանելի կլինի։ Ես ուզում եմ այսօր արձանագրել մի փաստ, որ մենք միշտ արձանագրել ենք, որ արդագաղթի տեմպերը ավելի բարձր են, բայց այսօրվա դրությամբ, սկսած 2005 թվականից, մեր մարզում, հատկապես Գյումրի քաղաքում, բնակչության թվի նվազումը բացատրվում է բացառապես ծնելության թվի անկումով։ Ոչ արտագաղթը։ Նաև արտագաղթը հիմնականում սեզոնային բնույթ է կրում։ Հիմա մշտական արտագաղթի տեմպերը այդքան շատ չեն։ Սեզոնային դա տարավ 6-7 տարի։ Բացառում նորից գալիս է տարավ։ 2001 թվականի տվյալներով, եթե մինչև 15 տարեկանների թիվը մեր մարզում կազմել է 41,000, այսօր արդեն մինչև 15 տարեկանների թիվը կազմում է 25,000, այսինքն շուրջ 16,000-ով պակասել է մինչև 15 տարեկանների թիվը, 41,000-ից նվազել է մինչև 15 տարեկանների թիվը 25,000-ի։ Այսինքն, եթե 10 տարվա կնվազվում են նայենք, տեսնենք, որ ապագայում աշխատունակ բնակչության թվի շեշտակի անկումը գրանցվի։ Եվ գրանցվի նաև կենսաբուժականների թվի աճ, ինչը բնական է պետության վրա սա մեծ բեր է լինելու։ Հենց սրանում ինչով պետք է դրանից դուրս գա։ Եթե վերցնենք, ասենք, 80 թվականին մենք ունեցել ենք նախքան երկրաշարժը մարզ 361,000 բնակիչ և ժողովրդագրական կարգի զարգացման պայմաններում 500,000-ից ավել բնակիչ մնանք, պաշտոնական դրույաներում Շիրակի մարզը այժմ 239,000 բնակիչ։ Այդ Գյումրի քաղաքը 114,000 բնակիչ։ Եթե մինչև 2011 թվականը բնակչության թվի նվազումը հիմնականում ժողովուրդ է եղել քաղաքային բնակավայրերին, հատկապես Գյումրի քաղաքին պայմանավորված նաև արտագաղթով, ինտեգրության ապրումով, ապա այժմ ոսկե շատ է գյուղական բնակավայրերից։ Եվ ես ենթադրում եմ, որ փոշորացված համայնքներում հեռու չեն այն օրը, որ դա կբերի նաև քաղաքական բնակչության թվի նվազման։ Էապես կրճատվել են ընտանիքում երեխաների թիվը։ Ընտանիքի այսպիսի բնական վերաբերության ուղղակից կա, որի նորմալ 21 է, մեր քաղաքում, հանրամարզում դա կազմում 1-3-5։ Միշտ գյուղական բնակավայրերում ծնտեսության ցուցանիշը ավելի բարձր է եղել, քան քաղաքային բնակավայրերում։
Այժմ քաղաքական եւ քաղաքական բնակավայրերի բնակչության ծնունդի ցածանի շահավասարվում է իրար։ Այսինքն քյուղը արդեն այն աշխատանքային ռեսուրսներ մատակարարում չի։ Հենց վատ տենդենսը դա է, եւ չի բացառում, որ մոտ ապագայում արդագաղթի զուգահեռ կարող է լինի բնական աճի բացասական մնացում, այսինքն մահացածների թիվը գերազանցի ծնվածների թիվը։ Այդ առումով, եթե մենք վերցնենք, այսօր մեր հանրապետության մարզի գլխավոր խնդիրը դա վերամշակող արտադրության զարգացումն է։ Իսկ դրա համար նորից եմ ասում, որ այնտեղ աշխատուժ է։ Այսինքն, այդ ոլորտի բարեկարգման համապատասխան մասնագետներ եւ ամբողջովին խոսքս դերի թվանցի ծառայող ավարտը, որը նախան երկրաշարժը Շիրակի մարզին բաժին է ընդդեմ Հայաստանի հանրապետության արտադրության համախառնող դրան 12%։ Ներկայումս ստացած կազմը 2%-3%։ Ժողովրդության առումով ցուցանիշը չի փոխվել, դերերը մնացել են նույնը 10-11%։ Հիմա խնդիրը ինչու՞ն է կարող, նորից եմ ասում, ամենակարևոր խնդիրը դա կադրային մասնագիտական խնդիրն է, ինչպես անեն, որ որակյալ կարևոր պատրաստել։ Եվ այդ ոլորտում մենք որ ասում ենք, մենք մեր միակ առաջնությունը դա մարդկային ռեսուրսներն են, ինքնակապելությունը։ Մենք էլ մարդկային ռեսուրսներ չունենք։ Բնականաբար ես նշանություններին շատ եմ ցանում, որտեղ ինչ-որ բարդ խնդիրի առաջ է կանգնել, որ դժվար է ասել, թե ինչպես պետք է դրատարկել դուրս գնել։ Իրանք ինչքան է ցանկություն ունենալ, ինչքան է պայքարի դուրսայինը, այդ առումով դժվար է, իսկ գլխավոր ուղղություններից մեր մարզի զարգացման հետագա կարող նշել մի շարք ոլորտներ, դա առաջին հերթին վերամշակող հաստատության զարգացումն է։ Մենք հեռուստատեսությամբ շատ ենք լսում, որ այստեղ ինչ հաստատությունները զարգացնում, Գյումրին պետք է բացվեր կարծեմ նախնի երկաթգծի հիմնականացի շերտում, թե թե հաստատական ծառայություն։ Բայց գիտեմ, ոչ մի դեպքում չի կոչվի։ Այսինքն առաջնահերթ այսօր մտածեն տեղական մասնագիտության զարգացման ուղղությամբ, քանի տեղական մասնագիտության զարգացման ուղղությամբ հայեր չեն ծրագրել, այս բացասական միտումները շարունակվում են։ Եվ նորից ասեմ, որ կոռուպցիան դա գլխավոր խնդիրը չէ, ավելին գլխավոր խնդիրը որակյալ մասնագիտական բարձր արդյունավետության աշխատող ունենալ։ Շնորհակալություն, ծառայություն։ Այսօր ես հիշում եմ մարտոդարի ներկայացուցիչը դա բավականին տերեսուս բանավեց ստացվում։ Ճիշտ է։ Մարտոդարի ներկայացուցիչը ստացել է միջայլոց ստերեսը։ Սա շնորհակալ է ժամերի համար։ Ես եք հիմա Հայաստանի Հանրապետությունում բավականին հետաքրքիր միջակայք է։ Տեղի ունեցել ըստ էության ինչ է կատարվել, գործադիտի իշխանությունը, կառավարությունը, պատկան ռեկաբացում են նախին ընդդիմության կողմից, այսինքն ժողովրդական ժառանգման արդյունքում կառավարման կառավարության ռեկաբացումը գործադիր մարմնի պատասխանատվությունը ստանձնել ընդդիմությունը, եւ սակայն օրենսդիր մարմինը տեղական ինքնակառավարման մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինների մեծ մասը սա հին իշխանությունների շատ դեպքում սպասարկող ինստիտուտներն են, այն ինստիտուտները, որոնց նաև կառավարման, որոնց ակտիվ ճանկերի շնորհիվ տարիներ շարունակ վերարտադրվում են այդ իշխանությունը, եւ այսպես մենք չենք կարող ասել, որ տեղի ունեցել ամբողջական իշխանակողություն։ Դատական համակարգը, երբ մենք տեսնում ենք, որ իներսիայով այդպես աշխատում են դրական ինքնակառավարման մարմինները, որոնք շատ դեպքում իներսիայով աշխատում եւ գործադիր մարմին, որը նորը չնայած որ շատ այդտեղ շատ նախարարներ կամ իրավիճակներ կան, որոնք հին
իշխանությունների ներկայացուցիչ են, բայց համենայն դեպս ընդհանուր քաղաքականությունը այսօր ինչ են դառնում, ընդհանուր քաղաքականությունը դառնում է գործավիլ մարմնում քաղաքացիական պայմանների խոսակցությունը դիտումս վարշավետ։ Մշտապես սա, այսինքն ես փորձեցի ներկա քաղաքական իրավիճակի գնահատական տալ։ Ինչ վերաբերվում է Գյումրիի քաղաքի եւ հարասարակ Շիրակի մարզի խնդիրներին, այո, ես մշտապես ասել եմ, որ այստեղ մենք ունենք կառավարման խնդիր։ Այսինքն խնդիրների մեծ մասը ոչ որակյալ կառավարումից է կախված, հիմա փոխվել է, չէ՞։ Տեսեք, հիմա փոխվել է, մենք չենք կարող, չէ՞, հիմա 1 ամսվա կամ 1.5 ամսվա ընթացքում ակնկալ է, որ այդ ամենը չփոխվի։ Շիրակի մարզում եւ Գյումրի քաղաքում տեղի ունենում երկու կառավարում՝ տարածքային կառավարումն է, որն իրականացնում է մարզպետարանի եւ որը նաեւ իրականացնում է նախարարությունների տարածքային ստորաբաժանումների կառավարության նախընտեր, հիմա դեռ վարչապետի նախընտեր մարմնի տարածքային ստորաբաժանումների կողմից կատարում տարածքային կառավարում եւ տեղական ինքնակառավարում։ Եվ այն ժամանակ այո, ես ասում եմ, որ այս երկու մարմինները ծախում են։ Ինչ էին ծախում, որովհետեւ չկար պատասխանատվություն։ Եսեք, երբ որ բիզնես ոլորտը կառավարում մենեջերը, ինքը ունի հստակ պատասխանատվություն, այսինքն եթե ինքը չի կարողանում տվյալ կազմակերպության համար միջնաժամկետ, այդ վարչաժամկետը, երկարաժամկետը արդեն կախված է բաժնիկների ընդհանուր ժողովի քաղաքականությունից, չի կարող ինքը ապահովել որոշակի ցուցանիշներ շահույթի տեսանկյունից, եւ այդ տեսանկյունից բիզնես ոլորտի կարևոր այդ մենեջերները հրաժարական են տալիս։ Մեր դեպքում ոչ տարածքային քաղաքականությունն իրականացնող մարմինը եւ ոչ դերական ինքնակառավարման մարմինների ղեկավարները այդ պատասխանատվությունը չեն ունեցել։ Այսինքն դերական ինքնակառավարման մարմինների ղեկավարները իրենք պատասխանատու են համայնքում համայնքային նշանակության խնդիրներ ուսման համար։ Տարածքային կառավարման մարմինների ներկայացուցիչները պատասխանատու են համայնքում պետական Եվ այո, ես ասել եմ մշտապես, որ այս խնդիրները լուծելու համար պետք է նաև արժանավետ լուծելու համար պետք է կոմպետենտության մակարդակ, եւ այո, շատ դեպքերում այդքան հնարավորություն, որպեսզի կարողանան Շիրակի մարզի Գյումրի քաղաքի շահերը Երևանում պաշտպանել։ Սա մեծ խնդիր է, որովհետեւ ասորիկ-սորի հարաբերությունները թե մարզպետարանում, մարզպետարանի կտրվածքով, որը ըստ էության բնական է, որովհետեւ մարզպետարանները իրենք ենթարկվում են կառավարությանը, բայց շատ աննորմալ է, երբ որ դերական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, սա չի վերաբերում այն Գյումրի քաղաքին, սա առհասարակ վերաբերում է Շիրակի մարզի համայնքների մեծ մասին, դե որովհետև կառավարության վերադասն են կարող, հա, ուրեմն այդ մարտիկ պետք է կարտան սահմանադրությունը, պետք է կարտան դերական ինքնակառավարման մարմինների մասին օրենքները եւ հասկանան, որ դերական ինքնակառավարում դա անկախ մարմին է, ինչու՞ն վերադաս։ Այսինքն որևէ մարզպետ, որևէ նախարար, նույնիսկ վարչապետը նախընտրել չի կարող իրենց հանձնարարականներ տալ կամ կանչել իրենց մոտ, այդ ծորը պետքանը չի։ Իրենք, բայց սա նաև ունի իր հետ ծագումնաբանությունը, ինչու է այդպես, որովհետև քանի որ իրենք արդյունավետ էֆեկտիվ չեն կարողանում լուծել համայնքային նշանակության խնդիրները, իրենք փորձում են այդ կերպ ապահովել սեփական անձի պաշտոնները, այսպես շահունակական լինելը։ Սա է խնդիրը ամբողջությամբ, այս իմ դասիկով, ես նաև որպես կառավարման մասնակից, խնդրի ես երբ որ 2013 թվականին ինձ այդ հարցը տալիս էին, ես ասում եմ, ոչ որակյալ կառավարում։ Եվ մինչև հիմա նույնպես ասում եմ, ոչ որակյալ կառավարում։ Տարիներ շարունակ եղել են տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, որոնք ընտրությունների միջոցով փորձել են, այսպես ասեմ, իրենց արչի ծառայությունը մաղացան եւ իրենց միջոցով վերահաղթել են իշխանությունները։ Եվ հիմա մենք ենթադրենք, սպասենք, ակնկալենք, որ այդ մարմինների ներկայացուցիչները կարողանան համայնքային նշանակության խնդիրներ արդյունավետ չի։ Գիտեք, ընդհանրապես այսպեսի մի սովորություն ունենք, մենք շատ լավ ֆիքսում ենք խնդիրները։ Մենք կարող ենք ասել, որ ենթադրենք Գյումրիում 3000 կամ 4000, 5000, 2000 ավանդական տան։ Բայց երբ որ ասում ես լավ, դուք ինչ կոնկրետ իշ գործողություններ եք անում, որպես այդ 2000-ը դառնա 1500 այդ ժամանակ արդեն մի քիչ պատասխանը կարող է խոսքս հիմնականում ուղղվում ձեզ, որովհետև դուք երկար ժամանակ դերական
իշխանություն է եւ ես շատ կուզեմ այ օրինակ իմանալ թե ինչ գործունք հայերը կարել են ոչ միայն ծեր նշված թիվը ի՞նչն է որովհետեւ երբ որ նաեւ տեսեք այդ երբ որ եթե խոսենք պատասխանատվության մասին երբ որ մենք խոսում ենք պատասխանատվության մասին մենք պետք է գիտենանք նաեւ որ եթե համայնքային նշանակության խնդիրները կամ պետական նշանակության խնդիրների մասով նույնպես պետք է բանը հարկային իշխանությունն է ճիշտ իրենց կոմպետենցիայի ոլորտից դուրս է բայց իրենք նույնպես պետք է այդ հարցերի վերաբերյալ գոնե առաջարկություններ ներկայացնեն գոնե այսպես ասես գնան կառավարության դգին ճոքին բայց մենք երկար տարիներ դա չենք տեսել Շնորհակալություն հուսով եմ կտեսնեք երբ եւ մարզային իշխանությունները եւ քաղաքական իշխանությունները մարզային իշխանությունները այստեղ կարող որ դեր իրենք պետք է հա այսպես հավաքագրեն խնդիրները եւ ներկայացնեն կառավարությունը Ռանաբալյան այստեղ շատ հա այստեղ նաեւ ես ուզենայի հնարավոր է որակյալ կադրեր պատրաստելու խնդրին հա ինչ կարող ես ասում ես որ որակյալ կադրեր պատրաստել Դե որ ինչ ոչ ոչ հա դիտակից հարցը դեպքերի նշանակված տղա հրճակսար գինեսն այդ անձից որից է որակյալ կադր պատրաստելու մասին փոքր չկա ինչպես ինքներ անորակ լավի որ ցտեսություն ասեցին այդպես իր պատրաստած կադրերը հաստատ անորակ կլինեին լավի շատ շուտ ծեր բազապետ փուլ այդ դիպի անձից ինչ վերաբերում է ընդհանրապես որակյալ կադրին հավաքեցի նշում որ Իհարկե, մենք հիմա չենք կարող բարձրանալ, որ շատ որակյալ կադրեր ունենք, բայց եթե պայմաններ ստեղծվեն, այդ որակյալ կադրերը, որոնք հիմա դրսում են, հետ կգան։ Իսկ պայմանները ստեղծելու համար շատ քիչ բան է պետք։ Իսկ ընդհանրապես պետք է ուրեմն թեթևացնել Երևանի վերջակերպարը։ Ես այցան անգամ էլ ասեցի, եթե հիմա էլ դրվում են Հայաստանի Հանրապետությունը իրենից ներգրավում է Շերեբուկի շատ մեծ գրքով եւ շատ նվաստ մարմնով։ Որովհետև ելի եմ գտնում ոչ մի գործարան չի ներդրում ներտանի Գյումրիում, եթե ինքը շարունակի, որ այդ ներդրումը երկինք անի Երևանում օգուտ կստանա ընդհանրապես օրինակ համարում ասում 5 տարի հետո, իսկ Գյումրիում անելուց հլը մեծ հարց է 10 տարի հետո այդ օգուտը կստանա թե ոչ։ Այսինքն ինչպես ասում են, մենք հարուստքա պետք է լինի, այսինքն պետք է ռուսերեն ասելով, պետք է ուրեմն թեթևացնել Երևանի բերը, որովհետև պայմաններ ստեղծի տարբեր մարզերում, ուրեմն արտադրական փոքր կոմպլեքսներ բացելու համար ելեն գրգնում։ Եթե մեր հասարակությունը հույս ունի, որ նախկին խորհրդային միության տարիների նման առելի մեծ գործարաններ պետք է բացվեն եւ գործեն, այսի բան չկա։ Հայաստանի Հանրապետությունում այդ մարզը պատմության այդ մասը արդեն վաղուց անցած է եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է ընդամենը զարգտա մանր, ուրեմն արտոնաբերության այդպես մանր արտոնաբերական գործնական տեղական արտոնաբերության թեմա տեղականը միայն դա չէ ընդհանրապես ինքն գալու Հայաստանի տարբեր մարզերում եւ հիմա դրան պետք է զարգտվի իսկ քանի որ պայմանները նույնն են թե մարզերի թե Երևանի համար մեխանիկորեն ներդրող ոչ թե գտակյունի կանանալու այլ ներդրող գնա Երևան այ հիմա ինչ անենք որ կանգնենք ընդհանրապես պետք է օրենսդրական տեսեք օրինակ իմամեն տեսեք կամ նույն Երևանում ուրեմն աշխատող ուրեմն ասես ասած տեղական ուրեմն գործարանները համարյա նույն ուրեմն հարկերն են վճարում ինչ վճարում են այսինքն այսինքն Գյումրիում աշխատողները Շիրակի մարզում ազատ տնտեսական գործի չկա Ոչ, Շիրակի մարզում առատանեսական գործի չկա, որովհետև ուզում էին Դե ուժի բյուրոկրատական ուրեմն խնդիրները որ միտումնավոր բացվում է այդ ամեն ինչը սա բերում է նրան որ ընդհանրապես պակաս ներդրողները ավելի են այստեղից հաստատվում եւ գնում են այլ տեղեր կոնկրետ Երևան է գնում հիմնականում Երևան է գնում որովհետեւ մարզերի զարգացման սպառը շատ թույլ է ընդհանուր առմամբ ինչ վերաբերում է կառավարությունից արդգալիքներին իհարկե ես մեկ կես երկու համսարտացում արդգալիքները աբսուրդ կլիներ որ շատ մեծ լինեին բայց մի դժվար է ես պետք է նշեմ որ
իշխանությունների կատարային քաղաքականությունը տեղերում ևս գոյացուցիչ չէ։ Գիտեք ինչպես, չի կարելի ասել մենք նոր ենք եկել, շատ միամիտ ենք, եւ դուք պետք է ներողամիտ լինեք մեր աբսուրդ եւ անտրամաբանական շատ քայլերի կամ արտահայտությունների։ Ոչ ոք պարտավոր չէ ներելու։ Հիմա կարող ենք հասարակություն մի 5 տարի էլ այս իշխանության այս քարտ պլանշտա, որ իրենք սխալների վրա սովորեն, չկա այդպեսի բան։ Եթե չունենք մենք օգտագործել ինչ-որտե այլ ռեսուրսներ, ես իհարկե հասկանում եմ, որ դինելով ընդիմադիր քաղաքական ուժ շատ դեպքերում քաղաքական քաղաքացիական պայմանագիր ուսարցությունների նրա հարուստները չունեն համապատասխան պատրաստ բազար։ Բայց կարելի է ներգրկում բտել, այդ տեղերից վերել, համագործակցել, ընդհանուր առմամբ պրոֆեսիոնալներ շատ կան, որոնք ժամանակի ճիշտ են մտել ՀՀԿ-ի մեջ, բայց դա նոմինալ անհամախտություն է եղել այդ կուսակցությանը, որովհետև շատ այդ սխալ գալիս է նախկինից, այն որ եթե պետք է պաշտոն զբաղեցնես, ուրեմն անպայման պետք է լինես իշխանության կուսակցության ներկայացուցիչ։ Ես ուզում եմ, որ ներկայիս իշխանությունը այդ կողմից սխալը չի կատարի, որովհետև մենք ունեցել ենք, հասկանում եք, ասում են չէ՞, խելացի սովորում են ուրիշների սխալների վրա, մեզ մոտ չգիտես ինչի անընդհատ ուրիշ սխալ են անում, Լևոն Պետրոսյանը դեռ մի մուտանտ հրշը, որը իր հրաժարականից հետո քաղաքան եղավ, նույն հետագայում իշխանության եկած Սերսակյանը դեռ մուտանտ դա արդեն, որը այս իշխանապետությունից հետո ևս այսպես կիսաքաղաքան վիճակում է գտնվում։ Հիմա նույնը ես չեմ ուզում, որ նույն քաղաքացական պայմանագիր ստացությունը անի, որովհետև միևնույնն է, ապրումս օր այդ մուտանտը կսկսի կտրվել իրականությունից, հասարակությունից և կգործի նույն սխալները։ Ես պարոն Մարտիրոսյանի հետ ևս համաձայն եմ, որ պարոն Մարզպետի արտահայտությունը, որ բոլոր ծրագրերը պետք է հանվի կամ դրանք բոլորը կոռուպցիոն ռիսկեր են պարունակում, բացարձակ համաձայն չեմ։ Եթե ծրագրեր կա, որոնց վրա կարելի աշխատել, որոնք կարելի է գոնե այս ընթացքում ուրեմն կյանքի բերել, առանց կոռուպցիոնի ծրագրերի դա ծրագիր չկա, այս ծանոթացել եմ, դրա դա ֆինանսական հաստատություն է 2010-2020-ին։ Հիմա այստեղ կոնկրետ ծրագրի անուն տրվեց, անուն է ծրագիր, բայց իրականում ֆինանսական հաստատություն է, ծրագիր չկա։ Անպայման հնարավորություն, չէ, ես վերջացնեմ, հա, վերջացնեմ դա հասցեմ, չէ, ես ընդամենը ծրագիր եմ նսել, եվ այդ ծրագիր բարի հիմա ուրեմն ֆինանսական փաստաթուղթը, թող ասենք ֆինանսական փաստաթուղթը դեպքում որևիցե արձագանք չէ լինի ընդհանրապես։ Ուրեմն ինչ վերաբերում է ուրեմն մյուս խնդիրների Շիրակի մարզի, ապա գիտեք, որ Շիրակի մարզը ամենաաղքատ մարզն է Հայաստանի Հանրապետությունում, եւ ինքնըստինքյան իշխանությունը պետք է շատ մեծ ուշադրություն ամենաաղքատը։ Ես հիմա չեմ ընդունում, որովհետեւ ամեն ես ինձ կարող եմ սուբյեկտիվ կարծիք ունեմ, որովհետև ես գնում եմ Լորիել, ես գնում եմ այլ մարզեր, այն աղքատությունը, ինչ որ կա Շիրակի մարզում եւ Գյումրի քաղաքում, ոչ մի տեղ չկա։ Լորիում գոնե անդարներ կա, մարդիկ չեն սողամալինում, գնում անդարից հատախտուղ են բերում, վաճառում են եւ գնում առաջ աշխատում։ Բացի դրանից գնում եք Վանաձոր, չեք տեսնում տարբերությունը Վանաձորի եւ Գյումրիի, նույն մարդկանց միջև դեմքերը, տեսքերը, ինչքան ուզում է ասել, որ Լորին աղքատ է, Լորին աղքատ չէ, ամենաաղքատը Շիրակի մարզն է եւ Շիրակի մարզի գյուղական համայնքն է։ Ոչ մի տեղ այսպիսի աղքատություն չկա, ինչ որ Շիրակի մարզում է, եւ ընդհանրապես իշխանությունները իհարկե պետք է ամեն ինչ անեն, որ Շիրակի մարզում ուրեմն Շիրակի մարզի ինչ-որքան ուրեմն սոցիալական բերը մեր է։ Ելենդրում ես մեծ ցույցեր չունեմ այդ արտոնաբերական կոմպլեքսների վերաբացման, այսինքն որ այդ փոքր արտոնաբերությունը զարգացած է, բայց դրա համար է պետք իշխանությունները կոնկրետ քայլեր դիմեն։ Տեսեք, մենք հիմա ասում ենք պարոն Փաշինյանը, որ եկավ իշխանության, ասեց, հիմա բոլորը կարող են ինչ ուզում է բերեն, չէ՞, բայց մենք բոլորս շատ լավ գիտենք, որ այդ ինչ ուզում է բերենը օրինականորեն այդ հովանավորչությունը գնում օրենքներով բերելից, ասեք թե ես էլ եմ ուզում շաքարավազ բերել, Սամվել Ալեքսանյանն էլ ուզում, ինքը միլիոնավոր տոննաներով բերում էր 32%-ը տալիս, ես էլ երկու պարկ եմ բերում, ասեք թե Նինոց Մինդայից 32%-ը 34% է տալիս, հասկացա՞ք, չէ՞, պայման է ամեն ինչ տարված է, որպեսզի մանր ներշրողները չ
գործեն համապատասխան դաշտերին։ Հիմա մեր իշխանությունների ամենակարևոր խնդիրներից մեկը ես դրանից այդ օրենքները փոփոխելն է։ Այսքան։ Տերեստան ու մյուս կարծիքներն էլ չուզեցան դիմել, որովհետև կարծիքներ կային, որ փոխանցենք արձագանքի համար, հա։ Ես նաև առաջ նշեմ, որ Շիրակի մարզի զարգացման ծրագիրը կազմվել է նախորդ իշխանությունների կողմից, և բոլորս էլ գիտեն, թե նախորդ իշխանությունները ինչպես են, դուրս սկզբում դրով էին առաջարկում, որ կազմում են այդ ծրագիրը։ Դա նախև առաջ անձնական շահերն էին, կոռուպցիաներ։ Հիմա մենք չենք կարող այդ նույն ծրագրով շարունակել, այդ նույն ծրագիրը ունի բազմաթիվ բաղադրիչներ։ Այո, դրա մեջ կարող է լինել բազմաթիվ լավ կերեր, բազմաթիվ լավ ենթածրագրեր։ Երբ որ սկզբունքորեն կազմվի կառավարության հետա երկար ժամկետ զարգացման ծրագրերը, դրանից հետո արդեն մարզում մենք ունենանք նոր մեր զարգացման ծրագիրը, որը անպայման կներառի լավագույն ծրագրերը, ենթածրագրերը նախորդ զարգացման ծրագրերից։ Դա իհարկե ավելի է ըստ նպատակը հակմարություն ելնելով իրողությունից։ Եվ հանդեսված չեն կարող լինել լավերը։ Ես հենց դրա մասին եմ ասում, պարոն Անդրեյան։ Ես ընդհանրապես շեշտել եմ, որ նախորդ ամբողջական ծրագիրը չի կարող ինքնուրույն է։ Դա նորմալ է։ Այլ կերպ ասած, դեպքում ինչու է դավշյա հեղափոխություն տեղի ունենում։ Դրա համար հենց ասեցիք այդ ծրագրերը, եթե չասեցիք մարզի զարգացման ծրագիր, եթե ասեք մարզի զարգացման ծրագիր, ու փոքր ուրիշ կլինի։ Այս ամենը հասկանում եմ։ Բայց հիմա արդեն բաց։ Կամ նաշա։ Չի, հա, ես եմ արձագանք, հա, ունի, բայց պարոն Մոսինյան, Իմ բնավորությունը, որպես դերակրող եւ քաղաքացի, այսպեսի։ Խոսեմ բանին, այն ինչ ես կարող եմ։ Եվ ես որի համաձայն եմ, որ դիտերի երկրի զարգացման, մարզի զարգացման, մի քարքի զարգացման ամենաարագ զարգանալու ճանապարհը փոքր չէ բիզնեսը։ Եվ իզուր չէ, որ որի մեջ մեղադրությունը սպասարկում է բուրսկ։ Իզուր չէ, որ կողմեցողները բոլորը տեսա, տեսել են ու սկզբից գումարը դնում են այդ հրակավարը։ Հիմի, մեկ ասենք տուրիզմիկ քաղաքի ծառայություն, ես օրինակ չգիտեմ, ես գիտեմ մեր քաղաքի լրագրողները, ես գիտեմ քաղաքագետները, ասպագետները, դասախոսները, ես չգիտեմ, տուրիզմի կոմիտեի ասպարը։ Կա մի մարդ քաղաքապետարանում կարծիքով, որը պատասխանատու է քաղաքին։ Ուչե ես եմ եղալով, ուչե ես եմ եղալով, ուչե ես եմ Դրա համար, եթե նույնիսկ որպես լրագրող ինֆորմացիա է պետ, դուրտին կդրտնես դուրս տական ներդրումները, այստեղ չգիտեմ գենֆոն է միապ ծայրահնապարակում այդ տեղից, բայց ամենայնդեպս թերի է, որտեղ բոլորը չէ, որ տուրիստներից կարծեն դա։ Ընդհանուր առմամբ ինֆորմացիա չկա։ Նաև կներես տուրիստական այդ Գյումրի տեսարժան վայրերը, բոլորը արդեն 1-2 նույն տեղերը էլի, թե ինչ ավելի հետաքրքիր վայրեր կան, ինչով կարելի է, նույնիսկ էլ չկա։ Հիմա հետ չեմ սպասում, ոչ այդ մարդին, ոչ թե ես ինքս փոքր մի քան քայլ եմ արել այդ օրը։ Մոտորից դրանից մեկը կբացվի քաղաքում, որտեղ նա անակնկալ չասել, չէ՞։ Եվ ի տարբերություն նախորդ իշխանությունների, այդ հարցը դիմել եմ մեր նոր իշխանությունները։ Զարմացած չեմ դրել Facebook-ը, ոչ կա, ոչ բան չկա, ես չեմ գիտի։ Կարող հետո վերջում բան ավստի։ Նշումներ են արել, մեկը կատարվում, ավարտվում, այն մնացած ընթացքի մեջ է։ Կոնկրետ մեր պարոն Գրիգորյանի հետ էր հանդիպելը, յուրիշ բան էր, իր հետ էր, չգիտեմ ինչպես ընդունվեց, հիմա դեպքում լավ ընդունվեց, որ եկել ես բանս առաջարկում, բան չես ուզում։ Որ չես ուզում, դու չես ուզում, բան ես առաջարկում, էլի փոքր միջին բիզնեսի զարգացման հետ կապված, փոքր քան եմ, ես էլ քան եմ կարողանում, ես էլ գիտեմ, եւ ընդհանրապես մեզնի ցանկացածը դրա մտածել, եթե ես ունեմ, ենթադրենք մի փոքր ավել տարածք, այս տարածքին չկարողանում։
Եթե վարձով չի ստացվում, դիտակից չի, գուցե նա վարձ ինչ ուրի կազմակերպությունից։ Նախաձեռնությունների համար նա բարարտող է պետք, հիմա այն բարարտող։ Դե տեսեք, հիմա բարարտվեց, թե չէ, ես գնացել եմ նախորդ իշխանությունների դեմ ասել, ուսակցությունների դեմ ասել, պատգամավորների դեմ ասել, դրանց դեմ ասել, կամ հետ ձեր իսկապես զարմացած նայել, տեսնես վերջում ինչ ասելու, կամ դեր ասել ենք լավ, հավ, շատ լավ, շատ լավ, ու վերջ գնացել եմ ասել եմ ասել, ես մարդի կողմ, անում եմ, մեր քաղաքի տուրիզմի մի փոքր նորից տեսարժան վայր է ստացվում, շատ հետաքրքիր բան է ստացվում. Ես առաջարկում եմ բոլորս այդպես նայեք մեր շրջապատին, ինչ կարող ենք անել, բացի այն ինչ որ կարողություն կա։ Բարի, շնորհակալություն, բարեսուտանյան, հա, արտասահմանք պատասխան։ Ես ընդհանրապես պետք է արձագանքեմ, մենակ փող մազպետին չէ, որ ես համաձայն չէի հյուս կողց ընկերների որոշ ասածները նույնպես համաձայն չեմ։ Ուրեմն, առաջինը ինչ ես պի ասեմ, հետևյալն է, որ երբ եղավ նոր կառավարության նոր ծրագիրը, ես ենք արտացի, և երբ եղավ այս հաղորդման մասին հայտարարությունը, բնականին ես աչքով անցկացրի, սկզբունք է իմ կողմից շատ վաղուց որտեղված, և շատ-շատ բաներ, որ հնչում եմ, դեղ մասնավորապես կա գրված, ես ենթադրում եմ, որ դրանք պետք կատարվեն, բայց ոչ թե ես պետք ենթադրեմ նստած սպասելով, այլ քաղաքացիական հասարակությունը ես դրա համար է այն կառույցը, որը պետք է դեր, և անպայման ամենուր պետք ասի, թե ծրագրում է սպսի բան կրկո ստացած, ուր է մասնավորապես նույն է ներդրումների առումով, կոդիավորման մասին խոսք կա, և եթե այդ կոդիավորումը հա կենտրոնից իշխան ավելի հեռու են կան ավելի նպաստավոր պայմաններ ներդրողի համար, եթե դա կիրարվում է, ուրեմն դա կարող է իրականացնել այս դեպքում, չնայած ենթադրում եմ նաև, որ մի քանի անգամ արդեն միջացա Թավշյա հեղափոխությունը, ենթադրում եմ նաև այլ ծրագրեր նույնպես, որովհետև ես միշտ վեր եմ թռնում, ինձ միշտ ասում են, թե բանը ոչ մի բիզնեսմեն նորմալ մարդ չէ, ինձ ասում են, թե Երևանում ես կան է, ստեղ ես կան դինունի աշխատը, ոնց է հնարավոր, ես էլ գիտեմ մեզ թվող ուրիշ մարդկանց, որոնք շատ փոքր երբեմն են ոչ շահիտի դեպքում, կարող են գնալ, որտեղ իրենք որպես մարդ են հետաքրքիր և շատ ավելի պես հումանիսական, քան պարզապես չորուց համար բիզնեսմեն։ Հույս ունեմ, որ այս նոր ժամանակներում բիզնեսմենների որակներ են դիպողում։ Կադրերի հետ կապված, նոր ժամանակներ են, գոյություն ունի մեծահասակների կրթություն, գոյություն ունի մասնագիտացում, վերամասնագիտացում, որակավորում, վերավորակավորում, շանկետները կրճատվել են, դրանց համար հնարավոր է երեք ամսում, վեց ամսում և մյուս բաների։ Եթե կա նույն են ծրագրի ամենասկզբում, հա, հայտարարված արտարության սկզբունքը, եթե կա իսկապես ճիշտ տեղում ճիշտ մարդիկ ունենալու սկզբունքը, եթե կան այդ մրցույթները ունացած ամեն ինչը, կադրերը կհայտնվի, կսկսվի, և կադրերը կհայտնի, որոնք նրանք ովքեր տեսնեն, որ այստեղ այդ հնարավորությունը կա, իմ ասած այդ ճանապարհով սկսեմ իրենց գիտելիքները գումարած առցանց հնարավորությունները, որ աշխարհը դարձնում է այստեղ, և նաև կսկսվի նաև ինքնակրթությունը, որի երբեք կա մոտիվացիա համապատասխան, նույնպես կարող է դա իրականացվել։ Ծնելիության մասին էլ ծրագրում գրված է, ճիշտ է ինչ ընդեղ գրված է, սովորական թվարկություն է, որով որպես կանոն արդյունք չեն բերում, բայց իմ առաջարկը սա է, մի եթե և նաև ինդիկատորներից, եթե Շիրակի մարզի ենթադրենք թե տարածքային իշխանությունը, եթե դրական ինքնակառավարման մարմինները, մեկ երկու այսպիսի բան եղել է նույն քաղաքապետարանի կողմից և լավ արդյունքով, առնվազն 4 քննարկում են կազմակերպում, որովհետև 3 առաջնահերթություն է նշված, գյուղատնտեսություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ և զբոսաշրջություն, իսկ ինչու 4-րդն է այլ, այսինքն հնարավոր է, որ Շիրակի մարզը ունի առանձնահատկություններ, որի դեպքում այս երեքից բացի ճիշտ կլինի նաև դրանք է զարգացնել։
Եվ եթե մենք չենք դա անում որպես երկժամյա միատ հանդիպում, քննարկում, ասենք որ այդպես էլ քննարկեցի, ինչ կա որ տևեց, ինչ կա որ ասելիք կա, ովքեր որ կան, ես պարոն Մոսինյանն հենց մի կարող եմ պատասխանել, թե ովքեր կան այդ նույն զբոսաշրջության ոլորտում մասնավորապես, և կարող եմ ասել, որ ասենք թե Արսեն Վարդանյանը իրան ոչ մեկը չի ասել, դրել է այն ինչ որ միայն Գյումրիում կա, ուրիշ տեղ չկա, հարյուրի ցուցակեր կազմել, նույնիսկ ես էլ ընդեղ կան որպես բուերի մեծ հավաքածու ունեցող, խիստ հնարավոր է, որ ինչ որ մեկը որ եկավ հենց կոնկրետ այդ ապանով կասի, որ գնամ կամ նույն էս ամբողջ հավաքածու նույնպես ընդրել նշված է, հետաքրքիր նոր մոտեցում է, գիտեմ, որ Ալեքսանդր Մինասյանը առելի քանակությամբ ես շատ առաջատել գաղափարներ նույնպես ունի, նույնպես որ կառավարման արդյունավետություն ասած հենց այդ միակ մեծ փաստաթղթից հաջորդեն դրա ազանցյալ քայլերը, թե ինչ պետք է արվի այդ կառավարությունը։ Ես նկատում եմ պաշտոնական։ Հա, ես մենք պաշտոնական ինչքան քիչ պաշտոնական կապ չունի, բայց զբոսաշրջությունը պապա կապունի մեջ գիտակցության մեջ, որտեղ տեղերի հետ կապված, չգիտեմ վիճակը, թե ինչ վիճակում է, հյուրերը գալիս են, թե չես կարող ինչ-որ տեղ տանես։ Ես այն դեպքում, եթե նման քննարկում կազմակերպի, ես կասեմ նույնիսկ հետևյալը, կասեմ, որ շրջում ենք Գյումրի քաղաքով, բոլոր այն տեղերից, որտեղ հազարավորություն մեզ հետ է գալիս, այնտեղ հարկավոր է հասարակական զուգահեռ։ Հա, այս զուգահեռն է դրեցի նման է, հա, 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 ես մի բան ավելացնեմ կապված բիզնեսի և պետության կապի հետ։ Ըստ էության, տարիներ շարունակ այնպիսի քաղաքականություն է վարվել մեր նախկին իշխանությունների կողմից, որը ապահովել է բիզնեսի հեռացումը պետությունից, և ըստ էության այսօր բիզնեսը կապ չունի, որևէ կապ չունի պետության հետ։ Բիզնեսմենը կարծում է, թե չկան հերոս պաշտոնյայից այնքան լավ, որովհետև միշտ խնդիրներ են ունեցել պետության հետ գործ ունենալիս։ Ես իհարկե չեմ խոսում այն բիզնեսների մասին, որոնք կապված են եղել պարտեր պաշտոններ զբաղեցնելու հետ, այլ հասարակ բիզնեսների մասին։ որենքի կործունեությունը դատարեցվեց, որենք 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 որեն
մենք առաջարկությունները արեցինք դրանից հետ փոխը, փորձեցինք ազգային պատգամավորների միջոցով երկարացնել այդ գործունեությունը, այնտեղ որոշակի արդյունքներ են ստացվել բիզնես գնահատված ուղղում, ցավոք սրտի ազգային ժողովրդի չանցավ և հետո հետքի գործունեությունը դադարեց կսկսվածին, դրանից այդ բնադրամների հետ կապված մի տիպի խնդիր է առաջացել, մենք ներեն ծնարում արել առաջի գոտու վերածվման մասին օրենքը, որ արդեն պետությունը կգալ է բուժ պարտավորությունների կատարել և մեր առաջարկությունը դարին ծնարում արեցին, որ լույսի կա երկրանում ցավոցների այդ գործընթացը չէ, իսկ ինչ վերաբերում է այստեղ խնդիրը հասունավետ կառավարման մարզի համայնքի հետ կապված. Ես ասեմ որ այնպես է, եթե կոնկրետ առաջարկություններ կա, ես երեք եմ ուսումնասիրել, տարածքային կառավարման մասին օրենքի նախագիծը ծնված արտադրության կարգում, որտեղ լրամշակման փուլում է, գիտեք, 1997 թվականից մայիսի 6-ից նախագահային հրամանագրով կա Հայաստանի Հանրապետության մարզերում պետական կառավարում իրականացվում է նախարարի նախագահի հրամանագրով, հիմա դա պետք է լինի տարածքային կառավարման մասին օրենքով, որտեղ այնտեղ այդին հստակ գրված է, կոնկրետ ինչպես իրականացվում գործառույթները, և դա պարտադրության նախարարության ծայրում է դրամաշարժման փուլում, կարող է նաև այստեղ եղած այդ առաջարկությունները դիտեկտային խոսում ենք, թե ինչ կերպ պետք է լուծվի Գյումրիում անհելանները, պիտի միջայլոց ասեմ, որ անհելաններ կան Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում համարյալ անհելաններ, բայց միայն Շիրակի մարզը որտեղ կան բնակային անհելանները, որևէ այլ մարզում չկա այդ։ Եվ երբ որ մենք խոսում ենք բնակային անհելանները վերացնելու ու պետությունը ինչպիսի մասնակցություն պետք է ունենա, ասենք շատ բանախոսներ նաև իշխանության այդ բանախոսները նաև իշխանության ներկայացուցիչներին, ասում նա այս բարեգործական ծրագիրն են իրականացրել, այդ բարեգործական ծրագիրը ներկայացրել Ամերիկայից է եկել, մեկը գիտում հասկանում ենք, սա պետության լուծելի խնդիրն է եւ դա շատ գովելի է, գիտեք, որ Միացյալ Նահանգներից այստեղից կամ Հայաստանի Հանրապետությունից որոշակի բարեգործներ են հայտնվում և փորձում են մեկ-երկու ընտանիքի ոգսով կապ, բայց սա պետության լուծելի խնդիրն է, ու վերջ։ Այսինքն քաղաքային իշխանությունները նաև, դա նաև մարզային իշխանությունների ուղղակի պատասխանատվությունն է, բայց սա նաև, քանի որ ինքը համայնքային նշանակության խնդիր լինելուց այդ, նաև պետական նշանակության խնդիր է, քաղաքային իշխանությունները պետք է իրենց ակտիվ մասնակցությունը ունենան, հայեցակարգեր ներկայացնեն, թվեր ներկայացնեն, թե ինչպիսի քայլեր պետք է արվի, որպեսզի այս հայտարարությունը, սա խնդիր լինելուց զատ, նաև հայտարարություն է, որպեսզի դե հասկանում եք, հիմա բյուջեն փող չկա, բյուջեն փող չկա, դա ասեք իրենք են այդպես ասում, ես կարծես թե այդ պատավատ կոչվածների համար բյուջեները բյուջեն փող կա, միլիոնավոր իրաց տղյակների համար բյուջեներում փող կա, ես ասում եմ, որպեսզի 45-50 միլիոն դոլար է այսօր անհրաժեշտ, որպեսզի այդ խնդիրը մեկ ռուսը ասում է ռազմնասիրտը լուծենք, 45-50 միլիոն դոլար, ու ես կարող եմ նաև ասել, կարող եմ նաև հետևյալ ասել, հասկանում, սա մեկ ֆուտբոլիստի, ես մշտապես այդ օրինակը եփոխել, ասա սա մեկ ֆուտբոլիստի, որակի ֆուտբոլիստի տրանսֆերային արժեք, եւ հիմա 20 տարի պետությունը եւ այդ անհատությունը ունենում է պետական չինովնիկներ, դա կշկնում են եւ այդ կշկնողությունը տեղի ունենում տարբեր ոլորտներում, Ժորժ ջան, այս խնդիրը պետք է լուծի պետությունը ու վերջ։ Ինչ վերաբերում է նաև այստեղ մի բան ասել, երբ որ խոսում են, շատ դեպքերում, երբ որ այդ ընտանիքների, ովքեր այսօր անթևան են, երբ որ խոսում են իրենց մասին, այ ասում են, մի մասը ներգաղթել է Գյումրի, ասենք, իրենք տուն չեն կորցրել, բայց մի մասը ներգաղթել է այստեղ, ասենք, տնակ են վարձակալ է, իրենք են տեղի ունեցել նաև բան, ընտանիքները, ընտանիքները
տեսել, մի ընտանիքը տուն է ստացել, բնակարանն է ստացել, հիմա այն երկու ընտանիքը էլի տնակների մոտ։ Բայց այս խնդիրն է լուծում ունի, որովհետև կառավարությունը էլի պարտք է այս մասով նույնպես պարտք է Շիրակի մարզի Գյումրի քաղաքի բնակիչներին։ Մանրամասն թե ինչ նկատի ունեմ 2000 թվականին Արմեն Դարբինյանի կառավարության տարիներին մեծ խայտարակ որոշումներ ընդունվել, սա պետական մակարդակի ռեդեկտ կարելի է կոչել այն որոշումը, ու որևիցե մարզպետ, որևիցե քաղաքապետ 2097-ին կամ ոչ 2000-ին կամ 2000 թվականին դեր ունեցել է ես հարցը դա 99-ը 2000 այդ ժամանակ կառավարության ղեկավարը եղել Դարբինյանը, Քոչարյանը, պրեզիդենտներ, Դարբինյանը, վարչապետներ, չեմ սխալվում։ Եվ այսպեսի որոշում են կայացրել, որ այն, ուրեմն, ոչ 98-ը չէր։ Կարևորը որոշումն է, որոշման էությունը ինչու է կայանում։ Եթե դուք կորցրել եք 3 սենյականոս բնակարան, եւ այդ ընթացքում տեղի ունեցել ընտանիքի անձանց թվի կրճատում, ձեզ տալիս եք ձեզ տրվող բնակարանի սենյակների թիվը կրճատվում։ Եթե ավելացում է տեղի ունեցել, մենք չենք ավելացում։ Այսինքն սա ռեկետ է։ Եվ որևիցե նախարար կամ մարզպետ կամ քաղաքապետ, հա չի ասել, որ ժողովուրդ է, սա խայտարարություն է։ Սա խայտարարություն է։ Եվ ասում եմ պատասխանատվությունը նաև սա է նշանակում, որովհետև եւ մարզային իշխանություններ են, եւ քաղաքային իշխանությունները, իրենք կոչված են մարզի եւ քաղաքի բնակչության շահերը սպասարկեն։ Ասեն նաև մեկ այլ բան, ու այդպես հարյուրավոր, հազարավոր ընտանիքներ իրենք քիչ թվով, քիչ սենյակներով բնակարաններ են ստացել։ Մեկ այլ բան ասեմ, տեղի ունեցել հետևյալ քաղաքականությունը, անձած փոխադրուցել են դուրս գալով ոչ թե կործրած քառակուսի մետրից, այլ դուրս գալով բնակարանի սենյակների տարից, կործրել ես 3 սենյակոս բնակարան դերնիկը, եղել է 80 քառակուսի մետր։ Մենք ես տալիս ենք 3 սենյակոս բնակարան, 50 քառակուսի մետր։ Սա էլ է դեպքը։ Այսինքն այս ամեն ինչի մասին այսօր նաև մարզային իշխանությունները նոր իրողություն են հասկանում, որ քաղաքական իշխանությունը նախկինում չէին կարող խոսել։ Խոսելու ժողովրդից իրենք ապահովում են իրենց վերահսկողությունը, բայց հիմա նոր իրողություններ են կապվում։ Դուք կարող եք բարձրաձայնել, դուք այդ հարտակումը բարձրաձայնել այդ ամենը, եւ այն բացը, որը տեղի ունեցել, ասենք այդ 20 քառակուսի մետրը օրինակ, որ ես պակաս եմ ստացել, թող այդ 20 քառակուսի մետրը փոխատուցվի այն ընտանիքին, ում մի բնակարան տվել է, հիմա երկրորդ ին 20 քառակուսի մետրի հաշիվ թող այդ մարդկանց փոխադրեցին, որովհետև պետությունը բացի շատ այլ պատասխանատվություններից դա նաև ամրագրված է մեր համանդրության մեջ, այլ ոչ սոցիալական պատասխանատվություն, եւ այս խնդիրները այս ռակուսից նայելով պետք է մեկ ընդմիշտ լուծել, երկու ասում են 45-50 միլիոն դոլար, ասում են մոտավորապես մեր բյուջեի 1.5%-ը, սա ուղղակի այստեղ պետք է մեկ երկու տարվա ընթացքում պետք է այս խնդիրը լուծվի, համապարփակ պետք է լուծվի, դեր դա։ Իշխան մենք մնացինք բարեգործական հիմնադրամների բարեգործների հույսին, այդքան էս խնդիրը դոփելու է դեր ու եւ 10 տարի հետո էլ խոսելու դրա մասին դեր ընթաց։ Բյուջեի շինարարությունը չկան մարտի ճարը։ Ես կարծեմ, ես այլևս այդ կարած բան չունես Ռուսաստանից, այդտեղ չունես երկար։ Ես կարող եմ ձեզ հարցեր տալ հիմար ինչ որ հաշվել, հիմա որ ասեմ, երկար։ Եվ նաև մի բան եմ ուզում ասել, որ երբ որ մենք ասում ենք մենք ինչ-որսի մարզ ենք ուզում, մենք ինչ-որսի քաղաք ենք ուզում, ቱրիզմը այդտեղ պետք է զարգացած։ Այդ ռազմավարության իմաստը դա է, այո։ Հարցը հետեւյալն է, այստեղ նաև ինք ասիքով սխալում կա։ Մենք պետությունը պետք է զատենք բիզնեսից, եւ պետությունը ունի իր ֆունկցիաներ, բիզնեսը ունի իր ֆունկցիաներ, պետությունը, եւ նաեւ երբ որ ասում են, տեսեք, աշխատատեղերի խնդիրների լուծումը պետությունը գործատեղ, աշխատատեղ պետք է բացվի, բացի որպես մարդի գործունեության եւ այլ գործունեության եւ այլն, պետությունը աշխատատեղ բացելու ֆունկցիա պարտավորություն չունի։ Պետության պարտավորությունն է, որպեսզի ինքը համապատասխան միջավայր ստեղծի, որպեսզի բիզնեսը արդեն
ինքը իշխան գուրկա աշխատատեղ պաց։ Եթե չէ պետությունը, մենք տեսել ենք այսպիսի բաներ, երբ որ նախկին իշխանությունները, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը գնում, չէ, ռենտեր էին գտնում, այսինքն աշխատատեղ էր բացում, ադմինիստրատիվ ռեսուրսի իրարման ուղղում էին բացում այդ աշխատատեղերը, գալիս նկարում էին 10 օրը թակում էին գործարանում ինչ կոչված։ Այսինքն պետության այսօր նաև Շիրակի մարզի կտրվածքով երբ խոսում են, իրենք պետք է ցույց տան որտեղ որոշակի հարկային քաղաքականություն։ Եվ եթե իրենք համապատասխան հարկային քաղաքականություն վարեն, այդ ժամանակ արդեն բիզնեսը ինչ քայլը կանի։ Հնարավոր չի այստեղ լինի բարվոք բիզնեսը վարելու համար բարվոք միջավայր, բայց բիզնեսը այստեղ հանկարծ ներդրում չանի, չի կարող նման բան լինել։ Իսկ այդ արդյունքում մեր մարզը կլինի տուրիստական, ասենք այստեղ մեդիցինան զարգանա, թե տուրիզմը զարգանա, դա արդեն բիզնեսը կորոշի ինչ զարգացնել այստեղ։ Կարող է այնպեսի մի ոլորտ զարգանա, որը մենք չենք պատկերացնում։ Երկու բաներ ես ասեմ, խնդրեմ ժողովության։ Նորից թեման հաղորդությունից արդյունքը ռազմավարություն, այն ինչ ռազմավարական պլան պետք է նշարկվի։ Ու այստեղ նորից եմ ասում, եթե նման նպատակ կա այդ ամեն ինչը զրոյից սկսելու, ես կարող եմ ասել, որ եթե պիտի այդպիսի ծրագրեր կազմվեն, այդ ծրագրերի կազմմանը մասնակից լինեն ոչ միայն տարածքային տեղական հիմնականորոգման իշխանությունները, որոնք հիմնականում իրենց ցանկություններով են հայտնվում և քննարկումները կան շատ չեն, ընդգրկեն նաև այդ աշխատանքների մեջ հասարակական հիմունքներով, հնարավորության դեպքում նաև անհրաժեշտ է իրականացնելով այդ մարզի սոցիալ-տնտեսական ծրագրի զարգացմանը։ ծրագրի զարգացումը միայն չի ընդգրկում ծրագրի այստեղ դե աշխարհն արդակի հիմնական գործոնները։ Մենք ամեն ինչից խոսացինք, բայց գլխավորը մի տեսակ պասիվից։ Ընդհանրապես յուրաքանչյուր երկրի ուղղմամբ միջավայրի բարելավման զարգացման հիմքը ամեն ինչի հիմքը դա տնտեսությունն է։ Քաղաքականությունները հենվում վերնաշերտում տնտեսության։ Եվ այստեղ պետք չէ առանձնացնել բիզնեսը իշխանությունից։ Բիզնեսն է իշխանությունները, դրանք պետության կախվածուցիչ մասերն են, և նրանք պետք է իրար հետ համագործակցեն։ Ոչ թե ասել դու գնաք ես համար գլուխդ պահի, ես էլ ինձ համար գլուխս պահի, այդ սխալ մոտեցում է։ Երկրորդը, առաջնահերթ քանի արդյունաբերությունը չի զարգանում, վերանշակող արդյունաբերությունը հատկապես, որովհետև մեր մոտ բնակարանի խաղաղության երկրի բնորոշ արդյունաբերությունն է զարգանում, անկախ ուրեմն երկրի տնտեսության զարգացման մասին խոսելը անիմաստ է։ Հիմա դա մեծ կլինի արտադրական ձեռնարկությունները փոքր կլինեն, դա ժամանակը ցույց կտա։ Քանի մեր հանրապետությունը արտադրությունը չի զարգացել, որտեղ ուրբանիզացման լավագույնը բարձր է, բնակչության 60%-ից ավելի բնակվում է քաղաքային բնակավայրերում, գյուղացիների ինչ որ աշխատանքի առարկան ունի։ Քաղաքացին են աշխատունակ մասը, որ պիտի գործարանները մինստական թվականներին էլ էին ասել, մեզ մեծ արդյունաբերական ձեռնարկություններ պետք չի, տեքստիլ արդյունաբերություն պետք չի, Թուրքիայի սկներում ձեն, Իրանի սկներում ձեն, այդ հաստոստները տարան վաճառեցին ու տեսանք ինչ փաստի առաջանում։ Նույն այնտի պատմությունը, որը կարելի էր աշխատեցնել, բայց թալանեցին, այսինքն նրանք են հիմնականում ասում, մեզ մեծ արդյունաբերություն պետք չի, որոնք որ աչք են դրել այդ արդյունաբերական ձեռնարկությունների ունեցվածքը վաճառելու և թալանելու։ Մեզ պետք է այն արդյունաբերությունը, որը որ պետք է անհրաժեշտ է երկրի տնտեսությունը զարգացնելու և բնակչության թիվ ավելացնելու։ Ամենակարևորը մեր գլխավոր խնդիրը երկրի տնտեսության զարգացման դրանք հաղորդակցման իրենք։ Արյունատար անուններն են։ Ճանապարհ։ Քանի տրանսպորտային միջոցները մատչելի չի բնակչությանը, դուք իշխանություն եք լավ ծրագրեր գրել, իշխանություն եք լավ բաներ ուսել, չի լինի։ Հյուսիս հարավ ճանապարհը քանի դոլմա չի կառուցվել, դեպի Իրան գնացող գնացքները, դեպի Ռուսաստան գնացող գնացքները, Թուրքիա գնացող գնացքները չեն աշխատել, ուրեմն մոռացեք երկրի տնտեսության զարգացման ներդրումի մասին։ Այս պարզ հաշվարկ է, այսօր ամբողջ աշխարհի կռիվը կոմունիկացիաների համար է, թե ով պետք է միջազգային կոմունիկացիաների վրա վերահսկողություն հաստատել։ Շնորհակալություն, եթե կա ավելացնելու բան, խնդրեմ արդարացնել։ Հաջորդին, հա, մյուս անգամ արդեն մի քիչ ավելի ուշ կգանք հասկանալու համար ծերացիով ժամանակն է վերլուծել, թե ինչ արդյունք ունենք ներկայիս կառավարման ներքո, և կարծում եմ, քանի անգամ եմ բավարար, ինչ եք կարծում։ Երեք։ Եվս երեք անգամ։
ես 6 ամառ, մեր վերջին քննարկումը մարտի 23-ին չեմ հիշում, մարտի 25-ին, որտեղ դա ծնունդս էր։ Եթե դի ծրագիր կազմեք, ըստ բոլորների մասնակիցների հրավերք, իրենց կարծիքը դիմացեք։ Այսինքն ես դեռ չեմ հանդիպել պրակտիկան, որ մի հարկան է դրված զարգացման ծրագիր, կամ չէ։ Երևի դա ես հիշում եմ, կա այնպես 18 տարբեր ոլորտներ։ Հա, ես դա չի հարկան։ Եվ մեկ որոնք հայտ մշակված ծրագրերից պարզ անորակներն էին կամ Շատ կոնկրետ մարդու բիզնես ծրագիրը, նրանց ծրագիրը, որոշ